Սկսենք նախագահական նստավայրից։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր հանդիպել է մաթեմատիկայի կենգուրու միջազգային մրցույթի հաղթող և մարզերում լավագույն արդյունք ցուցաբերած աշակերտների և այս տարվա մեդալակիր դպրոցական աշակերտների հետ։ Շրջանավարտների հետ ներողություն։ Նախագահը նախ շնորհավորել է աշակերտներին, ինչից հետո դպրոցականները հարցեր են ուղղել Սերժ Սարգսյանին։ Նրանք վերաբերել են ամենատարբեր թեմաների՝ քննական թեստերին, զինապարտությանը, արտասահմանյան կրթությանը։ Հնչել են նաև նախագահի աշխատանքային առօրյային վերաբերող հարցեր։ Նախագահական նստավայրում առավոտյան հյուրեր ունեն, բայց ոչ թե մեկ այլ երկրի նախագահ է կամ պաշտոնական որևէ պատվիրակություն, այլ երկրի ապագա քաղաքացիները։ Բաղրամյան 26-ում կարելի է ասել բաց դռների օր է հանրապետության մի քանի տասնյակ աշակերտների համար։ Կենգուրու մաթեմատիկական միջազգային մրցույթի մասնակիցներն ու 3 տասնյակից ավելի մեդալակի շրջանավարտները հնարավորություն ունեն տեսնելու այն սենյակներն ու դահլիճները, որտեղ աշխատում է հանրապետության նախագահն ու ամենատարբեր հյուրերի ընդունում։ Հետաքրքիր էր ծանոթանալ նախագահի նստավայրին։ Մեզ պատմում են, թե երբ են ստեղծվել, ինչ ձևի է եղել։ Շենքը կհիշեմ, որտեվ շատ գեղեցիկ էր, մեզ տպավորություն թողեց։ Փոքրիկ շրջագայությունն ավարտվում է դրսում, բացօթյա սրահում, որ սովորաբար տեղի են ունենում նախագահների ամառային ասուլիսները։ Դեռ ամիսներ առաջ էր նախագահ Սարգսյանը խոստացել, որ ուսման առաջատարներին նախագահական նստավայրում ընդունելու է և անձամբ սեղմելու նրանց ձեռքը։ Առանձնանում եք ձեր լավագույն հատկանիշներով։ Իսկ առանձնանալ լավագույն հատկանիշներով նշանակում է լինել ուժեղ մարդ, լինել լավ մարդ, լինել պատրաստ դիմակայելու բոլոր այն մարտահրավերներին, որ դեռևս կյանքը ձեզ առաջադրի։ Եթե շրջանավարտների կյանքի անցած փուլում պարզ էին լուծում պահանջող խնդիրները, ապա հաջորդող էտապն առավել բարդ է։ Նախագահ Սարգսյան այն անորոշությունների փուլ է համարում։ Դրված խնդիրների համար հաճախ ոչ միայն ճշգրիտ, այլև լավ լուծումների տարբերակն է նախընտրելի, այնպես որ երբեմն միջոցների միջև ընտրություն անելու անհրաժեշտություն է լինում։ Երևի լսել եք, որ ասում են՝ նպատակը արդարացնում է միջոցները։ Այդպես չէ։ Որևէտև եթե խնդիր լուծելուց միջոցների միջև ընտրություն չես կատարում, հաճախ շատ մեծ պրոբլեմներ է ստեղծում։ Սերժ Սարգսյանն իր հյուրերին պասիվ վիճակում չի ուզում տեսնել։ Աշակերտներն էլ առիթը բաց չեն թողնում և իրենց հետաքրքրող հարցերով դիմում նախագահին։ Մեկին հետաքրքրում են քննական թեստերի հետ կապված խնդիրները, մյուսին Հայաստանի ու Ղարաբաղի ապագան, մի երրորդը դպրոցում շախմատ սովորելու ցանկություն ունի, ապագա զինվորն էլ անհանգստացած է վաղ բանակ զորակոչվելու հարցով։ Պարոն նախագահ, իսկ ինչ կարծիք եք այն բանի մասին, որ 18 տարին լրացած պատանիները պետք է կիսաթողեն իրենց կրթությունը և ծառայեն հայոց բանակին։ Իհարկե, իմ կարծիքը դուք գիտեք, և ես այդ կարծիքը երբեք չեմ թաքցրել։ Ես համարում եմ, որ յուրաքանչյուր երիտասարդ անկախ իր ունակություններից պետք է իր ավանդը բերի հայրենիքի պաշտպանության գործին։ Սա սուրբ գործ է։ Եվ եթե որոշ երիտասարդներ մտածում են, որ հայրենասիրությունը իրենց կայանում է բանակից խուսափելով գիտելիք ստանալը, ես չեմ կիսում այդ կարծիքը։ Բայց իմ ասածը չի նշանակում, որ մենք պատրաստվում ենք այս տարի կամ հաջորդ տարի օրենք ընդունել 18 տարեկանից բանակ զորակոչելու։ Եթե նշված հարցերը մեծերին են հիմնականում անհանգստացնում, ապա փոքրերին ավելի շատ հետաքրքրում է այն, թե օրինակ նախագահն այդքան զբաղված լինելով, ինչպես է ժամանակ գտնում ընտանիքի համար։ Ես ուզում եմ իմանալ, թե դուք օրվա որ մասն եք ձեր ընտանիքի հետ անցկացնում։ Ապրես, բարի ջան, ասեմ։ Ես ուզում եմ, որ դու համոզված լինես, որ ես միշտ հնարավորություն եմ գտնում հանգստանալու։ Կիրակի օրերը հիմնականում ես ամբողջովին հնարավորություն եմ ունենում և իմ թոռնիկի հետ
անցկացնելու եւ իմ երեխաների իմ կնոջ այնպես որ ամեն ինչ լավ է այս ուղությամբ Մաթեմատիկայում աչքի ընկած եւ գուցե ապագայում բարձր պաշտոնի հավակնող առաջին շարքում նստած աղջիկն էլ առիթը բաց չի թողնում եւ մի հարց է հնչեցնում Բայց նախագահ որ դու փոքր էիք պատերաստում եք ձեզ նախագահի տեսքով Չէ, չի պատերաստում, Վալիկ ջան, բայց դա չի նշանակում, որ ես իմ աշխատանքը հաջողիկով չեմ կատարում։ Ես իմ աշխատանքը կատարում եմ հաջողիկով եւ պատասխանատվությամբ։ Հարց ու պատասխանը կարող էր ելի երկարել, բայց շուտով սկսվում է հյուրերին պարգևատրելու արարողությունը։ Առաջին անգամ է, որ ընդամենը 1 ամիս առաջ դպրոցը գերազանցությամբ ավարտած երիտասարդները հանրապետության նախագահի ձեռքից են ստանում իրենց մեդալները։ Իսկ վերջում ավանդույթի համաձայն գործի են անցնում լուսանկարիչները։ Քրիստինե Ալագուլյան, Վահե Պողոսյան, Հորիզոնտ։